Ինչու եմ ես սա հարցնում, պարոն վարչապետ, որովհետև երկուսդ էլ բեմից խոսում եք հաստատված խաղաղության առավելությունների մասին, այսպես շատ լավ միջավայր էր այդտեղ, լավ տրամադրվածությամբ, որ խաղաղությունը օգտակար է եւ ինչ հետևեց դրան։ Դրան հաջորդեց Բաքվի դատարանում դատավճիռները Լեռնային Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարության նրանց ցմահ ազատազրկման դատապարտեցին։ Հիմա այստեղ մի տեսակ տրամաբանական խզում է առաջանում։ Ուր է խաղաղությունը, եղբայրությունը եւ մարդկությունը, երբ Բաքվի բանտերում ցմահ ազատազրկման են դատապարտվում մեր հայրենակիցները։ Եվ այսպես որպես ենթահարց այս դատավճիռների ուժի մեջ մտնելուց հետո հնարավոր է արդյոք կա շանս, որ նրանց դեռ կարելի է վերադարձնել Հայաստան։ Գիտեք, նախ ասեմ, որ այդ վճիռները իհարկե ինձ համար անձնապես էլ մարդկայնորեն էլ քաղաքական առումով շատ ցավալի է եւ ծանր է։ Բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ կոնֆլիկտը ինքը ունի իներցիա եւ այդ իներցիան հնարավոր չէ մի լծակի գործադրմամբ կանգնեցնել եւ բնականաբար ես արդեն ասացի, որ մենք այդ թեման մշտապես մեր ուշադրության կենտրոնում է եւ բնական հարց կծագի, իսկ որն է այդ թեմայի լուծման վերաբերյալ մեր պատկերացումը։ Մեր պատկերացումը էլի խաղաղությունն է, որովհետեւ խաղաղությունն է միջավայրը, որում հնարավոր է այդ խնդիրը լուծել։ Կոնֆլիկտիվ միջավայրում այդ խնդիրը անլուծել է։ Ես դες բերեմ մի օրինակ եւ հատկապես այդ օրինակն եմ ուզում բերել, նախորդ ամիս վերադարձան 4 անձինք մեր հայրենակիցներ։ Ես ուզում եմ մյուսների դեպքում չեմ ասի այդ բանը, բայց Վագիվ Խաչատրյանի դեպքում եւ ես ուզում եմ ձեզ միանշանակ եւ աներկբա վստահեցնել, որ եթե չլիներ խաղաղության բարելավող միջավայրը, նա չէր վերադառնա։ Նա չէր վերադառնա Հայաստան, առնվազն չէր վերադառնա հիմա եւ առնվազն չէր վերադառնա տեսանելի ապագայում, որովհետեւ եւ սա ասում եմ մի շարք մանրամասների տեղյակ լինելով մթնոլորտային առումով եւ էլի խաղաղությունն է միջավայրը, տեսեք, եթե խաղաղությունը չզարգանա, ինստիտուցիոնալացվի, խաղաղության մթնոլորտը չզարգանա, այդ հարցի լուծումը բացառվում է։ Խաղաղությունն է միջավայրը, որտեղ այդ հարցի լուծումը հնարավոր կդառնա եւ էլի ասում եմ Վագիվ Խաչատրյանի օրինակը ինձ համար շատ կոնկրետ օրինակ է, որը ցույց է տալիս, որ խնդրի լուծման ուղղությունը եւ ճանապարհը այդ է։ Ընդ որում ես ձեզ մի բան եմ ուզում ասել։ Դուք տեղյակ եք, որ Վագիվ Խաչատրյանի առողջական վիճակի հետ կապված խնդիրներ կային, խնդիրներ կային եւ այլն եւ այլն։ Եվ էմոցիոնալ առումով մեզ համար շատ դժվար էր ռեակցիա չտալ, հայտարարություններ չանել, տարբեր միջազգային ատյաններ չդիմել եւ այլն, բայց եթե մենք գնայինք այդ ճանապարհով, ելի երաշխավորում եմ, որ Վագիվ Խաչատրյանը չէր վերադառնա։ Եվ ես հասկանում եմ մեր էմոցիաները։ Ես հասկանում եմ, որ շատ դեպքում այո մեզ քննադատում են, ասում են, ես դուք արձագանք չունեք, ինչու է սացիան են, ատյան է, դանցան։ Չնայած ես ասեմ անհատական ուղղություններով, նաև ես գիտեմ, որ իրավական գործընթացներ այդ թվում միջազգային ատյաններում կա, բայց կոնկրետ օրինակները մեզ բերում են այն համոզմամբ, որ եթե մենք խաղաղության օրակարգի վրա ենք կենտրոնանում եւ այս միջավայրում եւ մթնոլորտում ձևավորում ենք աշխատանքային որոշակի գործընթացներ, դա բերում է հաջողության։ Եվ այս համատեքստում ես ուզում եմ կիսեմ տպավորություններ Աբու Դաբիի մեր հանդիպման վերաբերյալ եւ երբ որ մենք արդեն հանդիպման ավարտից հետո սովորաբար այդպես է լինում, պատվիրակության կազմով հավաքվում քննարկում ենք։ Շատ հետաքրքիր էր, որ բոլորս արձանագրեցինք, որ մենք առնվազն սկսել ենք շոշափել այն գիծը, որից հետո խաղաղությունը անշրջելի է։ Մենք շատ մոտեցել ենք, ելի եմ ասում, չեմ փորձի ավելի ամբիցիոզ լինել, ընդհակառակը պակաս, բայց մենք շոշափել ենք, արդեն շոշափում ենք այն գիծը, որից հետո խաղաղությունը այլևս անշրջելի է։